Բարո ձեզ ժողովուրդ, ես չնայած մասնակցեցի ֆիզիկոսին, բայց ինձ չի համար ինձ ինչ որ տաղանդա որ կամ հաճարղի ինչ որ բան։ Սովորական միջին բանը ֆիզիկոսը։ Պարզապես հետաքրությունների պատճառով ինձ ստացեց, որ սկսեցի մոտավորապես մի 20 տարի առաջ նաև ռազմաքաղաքական կամ աշխարհաքաղաքական երևույթներով հետաքրքրվել։ Ու այդ 20 տարիներ հետևակով խնդիրների հետևից ուսումնասիրելով ինչ-որ արդյունքների հասան։ Ես կփորձեմ մի բան այս պատմելու ընթացքում սկսեմ զգացմունքներից, գնամ մինչև աշխարհաքաղաքական մոդելներ, որոնց հիմքում մաթեմատիկական մոդելներ են, հետո վերադառնում նորից զգացմունքներ։ Այս 20 տարիների ընթացքում, 20-25 տարիների ընթացքում մենք նկատեցինք, որ սոցիալական իմաստով մեր հասարակությունը ավելի տարանջատված դարձավ, մարդիկ դարձան ավելի ինքնամփոփ, ու խնդիրները հիմնականում այդ ինքնամփոփության տնտեսական էին, որոնց միջոցով մարդիկ արդեն ռեսուրսները չէր բավարարում իրար, որպեսզի իրենք կարողանային ավելի ակտիվ իրար հետ շփվեն, ավելի ակտիվ իրար հետ կարողանային աջակցեն, որպես հասարակություն, որպես ազգ իրենց ավելի միասնականացված զգային։ Դրա արդյունքը հասավ նրան, որ մեր մոտ ազգի գաղափարը որպես այդպիսին դադարեց գոյություն ունենալ, եւ մենք հասանք արդեն այն վիճակներին, երբ որ մարդը, հայ մարդը, որը 88 թվականի ոգևորված մթնոլորտում շատեր իրեր գնահատում հայ լինելու իր ունակությունը, աջակցությունը մյուս հայերի կողմից, արդեն մեր ժամանակներում ինքը հայ մարդուց մանավանդ դա շատ ենք նկատում Ռուսաստանը հայերի շրջանակում, մարդը մարդուն վերաբերում են որպես գայլը գայլին։ Աշխարհաքաղաքական իմաստով, եթե նայենք մենք Հայաստանին, ընդհանրապես հարավային Կովկասին, մենք տեսնում ենք, որ գտնվում է 3000 պետությունների անմիջական ազդեցության գոտում, դրանք են Պարսկաստանը, Թուրքիան եւ Ռուսաստանը։ Բացի դրանից կան 3 արդեն նշмарվող գլոբալ ուժեր, որոնք իրենց ազդեցությունը այնքան մեծ է, որ կարող են բան ամբողջ աշխարհով մեկ տարածեն։ Դա ԱՄՆ-ն է, Եվրոպան եւ նշмарվող արդեն Չինաստանի ազդեցությունը։ Այս 3 հարավ-Կովկասյան պետությունները գումարած 3 տարածաշրջանային պետությունները գումարած 3 գլոբալ պետությունները իրենց ազդեցությունները, քանի որ իրենք խաղացողները ավելի շատ են, քան թե ասենք 2-ը կամ 3-ը կամ եւս, նրանց միջև ինչ որ պայմանավորվածությունների ձեռբերումը ու ուժի ձևավորումը, որը կտրուկ հայեր կձեռնարկի տարածաշրջանի վրա, մեկը միսին զրոյացնելով շատ քիչ հավանական է դարձնում այդպիսի սցենարները։ Հետևաբար մենք նկատում ենք, որ երբ Ռուսաստանը փորձում է ինչ-որ համաձայնությունների գա Թուրքիայի միջոցով, Ադրբեջանի միջոցով ու փորձի Ղարաբաղի հարցում ինչ-որ գործողություններ անել, միևնույն ժամանակ դա կանխարգելում են Պարսկաստանը եւ Արևմուտքը, միևնույն ժամանակ Չինաստանը անգամ խառնվում է այս գործերին եւ փորձում է ինչ-որ վարկային միջոցներով ներարկումներ կատարելով Հայաստանի տեսության մեջ ցույց տալ փլուզում Հայաստանի իշխանությունների եւ այլն եւ այլն։ Այս բոլոր process-ները խոսում են այն մասին, որ մենք գտնվում ենք աշխարհաքաղաքական իմաստով մի հատ կղզու վրա, որի վրա արտաքին ազդեցությունները մեկը միսին չեզոքացնելով թեթևացնում են այս տարածաշրջանի վրայի արտաքին ազդեցությունների ուժը։ Մենք ունենք ազատության ինչ որ աստիճան, որը սահմանափակված է արտաքին ուժերի ազդեցությամբ, բայց այդ ազատության աստիճանը մենք պետք է կարողանանք գնահատենք, որտեղ են փափուկ սահմանները, որը մենք կարող ենք խախտել, եւ որոնք են այն կոշտ սահմանները, որը մենք իրավունք չունենք խախտելու, որովհետեւ դա կարող է դինել չափից ավելի ագրեսիվ հակազդեցության մեր նկատմամբ։ Այս ամենը մենք խոսում են նրա մասին, որ այս տարածաշրջանում այն ուժերը, որ կան, դրանք այս 3 պետությունները, Վրաստանը, Ադրբեջանը եւ Հայաստանը, պետք է ունենան աղնվազն պատասխանատու քաղաքականություն ապագայի նկատմամբ։ Այս պատասխանատու քաղաքականության տեսակետից մենք եթե փորձում ենք ավելի հեռուն նայենք, տեսնենք, թե ինչ կլինի, եթե այս 3 պետություններին ազատ թողենք, նայելով պարզապես դեմոգրաֆիական պատկերների այդ 3 երկրների, կտեսնենք, որ Վրաստանը, Ադրբեջանը դեմոգրաֆիական իրենք բանը միատար չեն, իսկ Հայաստանը ծայրահեղ միատար է։ Հետևաբար ազգայնական տրամադրությունների բարձրացումը Հայաստանում ապագայում
շատ մեծ ռիսկեր է պարունակում աշխարհակահաղաղական իմաստով, որովհետև Հայաստանը ունակ է եւ կարող է վերահսկել ամբողջ տարածաշրջանը։ Դրա հետևանքով ես կարծում եմ պատճառներից մեկը, որ փորձում են իրենք ինչ-որ սահմանադրություններ պարտադրելով մեզ դնել ինչ-որ պարտավորությունների շրջանակներում, որոնց միջոցով կարող են սահմանափակել հայ ազգի ունակությունը որպես միասնական ուժի գործունեություն այս տարածաշրջանում։ Մենք պետք է ինչ-որ ձևով լեզու կարողանան գտնենք այս արտաքին խաղացողների հետ եւ նաեւ մեր տարածաշրջանային խաղացողների հետ։ Դա մենք կարող ենք անելով գտնելով բարոյականության այն չափանիշները, այն սահմանները, որոնց հետ մենք կարող ենք համագործակցենք այս երկրների հետ։ Մենք պետք է հասկանանք, որ ցանկացած պատերազմ, չնայած պատերազմների ու քաղաքական գործիչների բարոյականության չափանիշները տարբերվում են սովորական մարդկանց բարոյականության չափանիշներին իրենց սոցիալական հասարակական կյանքում, եւ այնտեղ մարդիկ ժամանակ առ ժամանակ պարտավոր են ընդունելու ծանր որոշումներ գնալու պատերազմների կամ չգնալու պատերազմների։ Մենք պետք է հավաքենք բավականաչափ ինտելեկտուալ պոտենցիալ գնահատելու, թե որոնք են այս սահմանները, եւ անընդհատ համագործակցելով բոլոր խաղացողների հետ կարողանանք մեր պոտենցիալը ճիշտ կառավարենք եւ հասնենք այն արդյունքներին, որոնք մենք ցանկանում ենք։ Այս խնդիրները լուծելու համար դեռևս չկա, ինչքան ես եմ գիտակցում արտասահմանյան ուժերի կողմից, որ Հայաստանում կա այնպիսի քաղաքական ուժ, որը ունի այնպիսի գիտակցության եւ ինտելեկտի այնպիսի մակարդակ, որը կարող է այս պրոցեսները ղեկավարել, ու դրա համար Հայաստանի եւ Հայաստանի ժողովրդի նկատմամբ չկա վստահության այդ մակարդակը, դրա համար այդ մարդիկ փորձում են պարտադրանքի միջոցով հասնել այն արդյունքներին, որոնք ապագայում կդարձնի կառավարելի այս տարածաշրջանը։ Հետևաբար մենք նաեւ ապագայում այս իշխանություններից, որոնք ինտելեկտի մասին ընդհանրապես խոսելու բան չկա, այս իշխանություններից հրաժարվելուց հետո պետք է կարողանանք նաև այս հարցերի պատասխանները տալ հանգիստ, երկարատև, սիստեմատիկ աշխատանքի շնորհիվ։ Երկրորդ բանը, որ կուզենայի ասել, դա մենք տեսնում ենք, որ այս մեր սոցիալական կամ, չգիտեմ, տարբեր ինչ-որ թեմաներով փորձում են մեր հասարակությունները ինչ-որ բաժանումներ կատարել։ Վերջերս ես խայտառակ պատմությունը Ռոբերտ Ահարոնյանի հետ կապված, իհարկե հատուկ ծառայությունների կողմից ես ձևի ներդրված մարդը, որը բանը լինելով իր սեղական կողմնորոշման ինչ-որ հատուկ սեղական կողմնորոշում ունեցող միանձնավորություն դրան ներդրել են, որպեսզի հակակարոշություն աներ այդ սեղական կողմնորոշման դեմ, դա իհարկե իրենց կողմից բան հումորի շատ մեծ զգացում պետք է ունենան, որպեսզի այդ ձևի մարդուն այդ ձևի դերակատարում տային, իհարկե։ Բայց ուզում ասեմ, այդ ձևի բաժանումները, որ փորձում են հասարակության մեջ կատարելով մարդկանց սոցիալական այնպիսի պայմանների մեջ դնելով, որպեսզի իրենք ստիպված լինեն սահմանափակեն իրենց շփումները իրենց ակտիվ շրջապատում, որպեսզի մարդիկ ստիպված լինեն գողությունների միջոցով, մեկը մյուսին վնասելու միջոցով, որպես ազգ հասկացությունը մեր մեջ վերացնելու։ Մի երկու օր առաջ արտաշատում ենք թրուցիկներ ենք բաժանում, ես չեմ կարծում, որ դա բնորոշ արտաշատին, բայց այնտեղ 7000 իմ տարիքի տղաները զրուցում են շուկայում բաժանված թրուցիկներից, ասում են ձեզ ինչ ուրաբանը, հիմա ինչ ուժ լինի, որ իր հետևից իրեն վստահենք, որ իր հետևից գնանք, որ առաջնորդի հետևից գնանք, ասում ժողովուրդ, ձեր մեջ մի հատ ազնիվ մարդ չկա, այդ ձևի ազնիվ մարդը ընտրեք, իր հետևից գնացեք, մենք էլ ձեր հետևից կմիանանք, կգանք, ասես չի ապել մեր շրջապատում ոչ մի ազնիվ մարդ չկա։ Ես կարող եմ գնահատել, որ առևտրական մարդիկ ստիպված են իրենց օրվա հացը վաստակելու համար, ստիպված են իրենք օր-օրի վրա ինչ-որ խաբելու, չգիտեմ, կշռի մեջ կամ չգիտեմ ինչի մեջ։ Ես հասկանում եմ, որ դա կարող է պատահել, բայց պետք է հասկանանք, որ այդ խնդիրները առաջանում են ոչ թե այն նրանից, որ մենք ենք վատալ, այն պատճառը, որ մենք լավ ենք թալանվում, որպեսզի մենք կառավարելի դառնանք, նաև դրա մեջ աշխարհակահաղաղական կոնտեքստ կա։
մենք բոլորս պետք է մեր հոգու մեջ գտնենք այնպիսի, ոնց ասեմ, մեր սիրտը այնքան պետք է լեն պահենք, որպեսի հասկանանք, որ այս խնդիրները մեր մասնատնան պետք է թողենք մի կողմ և հասկանանք մեր սրտի մեջ մի ավելնորդ անկյուն գտնենք, որով կարողանանք մեկս միսին միավորենք, հասկանանք վերջի վերջը, որ մենք հայ ենք, բայց հայ լինելով մենք նաև վտանգ չենք ներկայացնում ուրիշ ազգերի համար, մենք պարզապես ուզում ենք հայ մնանք։